Բարձես հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք Մեկ առողջություն կոալիցիայի առաջնորդ միջազգային փորձագետ համաճարակապան Գրիգոր Գրիգորյանին։ Բարձես պարոն Գրիգորյան, շնորհակալ ենք մեր հրավերը չմերժելու եւ մեր տաղավարում հյուրընկալվելու համար։ Պարոն Գրիգորյան, արդեն արտակարգությունը եւս մեկ անգամ երկարաձգվեց, արչեվում ուսումնական տարին է, կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարը արդեն իսկ հայտարարել է, որ երեխաները պետք է համաճարակային կանոններին հետևեն, ուսումնական պրոցեսը սկսվելու է սեպտեմբերի 15-ից, բայց երեխաների ծնողները եւ առհասարակ երեխաները եւս մտահոգություն ունեն, որ ինչպես են մասնավորապես տարական դասարանի երեխաները այդ դիմակներով շարունակել դասապրոցեսի ընթացքում դիմակներով ներկալիներ դասապրոցեսին, առհասարակ համաճարակաբանական առումով սա ինչքանով է վտանգավոր, որովհետև ծնողներ կան, որ օրինակ ասում են, որ կարող է մեր երեխան ուշաթափվի, ընկնի, հետո ով է պատասխան տալու եւ նմանատիպ այլ մտահոգություններ ունեն ծնողները եւ առհասարակ ամփոփելով հարցս, առհասարակ կորոնավիրուսի առումով այսօր ինչ իրավիճակ է, որովհետև թվերը մեկ նվազում են, մեկ աճում են։ Գիտեք, մարտ ամսից ի վեր երևի բոլոր այն միջոցները, որոնք, այսպես ասած, շաքերթավոր միջոցները, որոնք ձեռնարկում է այս Հայաստանում իշխանությունը բռնազավթած խմբավորումը, ոչ մի աղերս չունեն կորոնավիրուսային նոր վարակի համաճարակաբանության հետ եւ ընդհանրապես եւ դրա համաճարակաբանության հետ Հայաստանի Հանրապետությունում մասնավորապես։ Ինչ վերաբերում է այդ ձեր կողմից նշած երկարաձգմանը, արտակարգ իրավիճակի, դա եւս այդ, այսպես ասած, չակերտավոր պայքարի դրամաբանության մեջ է։ Մենք արդեն գիտենք, երևի, եթե չեմ սխալվում, 5-րդ անգամ է, այո, երկարաձգվում արտակարգ իրավիճակը։ Ես բազմիցս առիթ եմ ունեցել տարբեր հանրային հարթակներում եւ ձեր հարթակում եւս շեշտել, որ այդ երկարաձգումը հետապնդում է բացառապես քաղաքական նպատակներ եւ այս իշխանությունը բռնազավթած խմբավորման քաղաքական քայլերի հեզասահուն ընթացքը ապահովելու համար։ Ինչ վերաբերում է այս վերջի երկարաձգմանը եւ կրթության հետ կապված սահմանափակումներին, ապա պետք է ասեմ, որ առաջին հերթին այդ սահմանափակումները կոնկրետ երեխաների մասով դիմակների կրելու եւ այլն գտնում եմ անթույլատրելի։ Ինչու՞։ Նախ եւ առաջ մենք պետք է հասկանանք, որ կորոնավիրուսային վարակի, մենք դա պետք է ֆիքսենք շատ հստակ, որ կորոնավիրուսային վարակի համաճարակաբանությունը Հայաստանի Հանրապետությունում դեռևս անհայտ է, եթե կան տեղեկություններ այդ վարակի համաճարակաբանության մասին մեր երկրում, ապա դրանք իրական տվյալներ, ապա դրանք հայտնի են շատ նեղ շրջանակի մասնագետների, մնացած բոլոր գործողությունները կառուցվում են այդ տվյալների վրա եւ կատարվում է մանիպուլատիվ շահարկում, այդ թվում նաեւ դեպքերի եւ մահերի վերաբերյալ, որը ես գտնում եմ, որ եւս հանդիսանում է քաղաքական քայլերի ֆոնը ապահովելու համար, հիմնավորումը ապահովելու համար, այսպես ասած։ Երեխաների ընդհանրապես կրթական հաստատություններում, որտեղ մենք ունենք երեխաների բազմություն, կուտակումներ, դա ոչ միայն դպրոցն է, դա մանկապարտեզներն են, դա սպորտային խմբակներն են, այնտեղ իմ կարծիքով գոնե ելնելով համաճարակաբանությունից այդ հիվանդության, այսինքն այն տվյալների, որոնք այսօր մեզ հայտնի են, հիմնավորված գիտական տվյալներ, երեխաների մոտ կորոնավիրուսային վարակի սուր արտահայտվածություններ չկան, այսինքն մենք կարող ենք այսօր այսօրվա տվյալների վրա, հասանելի տվյալների վրա հիմնվելով, մենք կարող ենք ասել, որ երեխաների մոտ այն առանց սիմպտոմատիկա է ընթանում եւ
շատ դեպքերում նույնիսկ կարող է վիրուսակիրության ֆորմատով ընթանալ առանց արտահայտվելու հիվանդության։ Պարոն Գրիգորյան, երեխաների մոտ գուցե, բայց օրինակ ուսուցիչներ տարբեր ընտանիքներից են գալիս, դա ինչպես կարա դառնա։ Սա ըստ ձեզ պատկան մարմինները հաշվի չեն առել, եւ գուցե դա են հաշվի առել, որ նշել են, որ սպասում են երկրորդ ալիք կորոնավիրուսի։ Գիտեք, պատկան մարմինները տապալել են թե կանխարգելումը վիրուսի ներթափացման, թե դրա տարածման կանխարգելումը, եւ այսօր նրանց կողմից այդ ամպագորգոր թվացյալ կանխարգելիչ միջոցառումները ես կրկնում եմ, որ դրանք հետապնդում են բացառապես քաղաքական նպատակներ կամ քաղաքական նպատակների եւ սահմանափակումների հիմնավորման համար ֆոնդ ստեղծելու։ Դրան վերաբերում է նաեւ բաց տարածքներում դիմակների կրումը, դրան վերաբերում է նաեւ մի շարք անհեթեթ սահմանափակումներ, որոնք վերաբերում են, ասենք, նույն մեր երիտասարդության շրջանում, օրինակ, սպորտային խմբակների աշխատանքի սահմանափակումը։ Այո, սպորտային խմբակների հետ կապված, պարոն Գրիգորյան, տեսեք, ուսումնական տարին կարծես թե որոշել են, որ պետք է սկսվի իր բնականոն ընթացքում համաճարակաբանական այդ կանոններին հետևելով, սակայն սպորտային խմբակների հետ կապված որոշակի սահմանափակումներ դեռևս շարունակվում են մնալ։ Ինչու՞։ Արդեն իսկ հայտնի է, որ կորոնավիրուսի դեմ պայքարի լավագույն միջոցներից մեկը դա բնակչության բոլոր սեռահասակային խմբերի իմունային, այսինքն վարակամերժության մակարդակի բարձրացումն է։ Վարակամերժության մակարդակի բարձրացումների բարձրացման լավագույն գործիքներից մեկը դա սպորտային վարժություններն են, օրգանիզմը ամրապնդելու, երբ որ ամրապնդվում է օրգանիզմը, երբ որ մենք ասում ենք օրգանիզմը ամրապնդվել է, դա առաջին հերթին մենք նկատի ունենք վարակամերժության ֆոնը, օրգանիզմի ռեզիստենտականությունը, այսինքն դիմադրողականությունը։ Այն, ինչ որ անում է այսօր իշխանությունը բռնազավթած խմբավորումը, հետապնդում է երկու նպատակ հիմնական։ Առաջինը, երեխաներին դիմակներ հագցնելով, պարտադրելով եւ արգելելով առողջ ապրելակերպը, սահմանափակելով նրանց առողջ ապրելակերպի հնարավորությունները, այս խմբավորումը արհեստականորեն իջեցնում է երեխաների դիմադրողականությունը եւ վարակամերժությունը նաեւ։ Երկրորդը, իջեցնելով երեխաների եւ նաեւ մեր Հայաստանի Հանրապետության քաղաքացիների եւ հպարտ եւ պարկեշտ քաղաքացիների, դա երկու խումբ են, էլի, հպարտները մի խումբ են, պարկեշները այլ խումբ են։ Հպարտները չէ, սևեր ու սպիտակներ չեն, գիտեք, հպարտ քաղաքացիները ես նկատել եմ, ցավով եմ նկատում, դեռևս կրում են դիմակներ բաց տարածքներում եւ համարում են, որ նրանք օրինապաշտ են կամ համենայն դեպս չտուգանվելու համար 10,000 դրամ առանց հաշվի առնելու, որ նրանք իրենց օրգանիզմին միլիոնավոր դրամերի վնաս են տալի, եւ նույնիսկ այդ միլիոնավոր դրամերը կարող է վաղը ծախսեն եւ որոշ անդառնալի երևույթներ օրգանիզմում նրանք կարող է տեղի ունենան եւ նրանք դրա ազդեցությունը կզգան շատ ավելի ուշ։ Այդ նույն համատեքստում կարող եմ ասել, որ այ վարակամերժության իջեցումը արհեստականորեն, դիմադրողականության իջեցումը նախապայման է ստեղծում, այ տեսեք, մենք մտնում ենք արդեն աշնանային ժամանակաշրջան եւ մեր մոտ սրանում են սեզոնային վարակները, դրան գումարվելու են նաեւ ոչ վարակիչ հիվանդությունների սրացումները, քանի որ դուք գիտեք, որ մեր հանրապետությունում թե տարեցների շրջանում, թե միջին տարիքի շրջանում բավականին մեծ հատված տարապում է մեկ եւ ավելի քրոնիկ հիվանդություններով։ Այս դիմակների կրումը, վարակամերժության իջեցումը եւ դիմադրողականության իջեցումը բերելու է այդ հիվանդության, այդ քրոնիկ հիվանդությունների սրացման։ Եվ որպես կանոն, այդ բոլորը, ինչպես ես կռահում եմ, վերագրվելու է կորոնավիրուսին։ Իսկ քանի որ հանրապետությունում արգելված է հերձումը, ցանկացած հիվանդություն հնարավոր է վերագրել կորոնավիրուսին, եւ ինչպես մեր մասնագետներից մեկը ուղիղ եթերում ասեց, նկարել թվեր։
Իդեպ ձիահերցման հետ կապված պարոն Գրիգորյան, բոլոր հիվանդա կորոնավիրուսից մահացած բոլոր քաղաքացիները մեծամասնությունը ուղեկցվող հիվանդությունների արդյունքում են մահանում, եւ ըստ էության շատ քիչ տոկոս է կազմում, որ կոնկրետ կորոնավիրուսի արդյունքում են մահացել, բայց դա էլ է, այսպես ասած, անհայտ մնում, քանի որ ձիահերցում չի իրականացվում։ Ինչու հերցում չի իրականացվում, արդյոք մահվանից հետո արդեն, այսպես ասած, դիակը կարող է կորոնավիրուսի վարակի աղբյուր հանդիսանալ։ Հեսեք ես մի փոքր Արդյոք միջազգային փորձը ինչ է ասում այս առումով։ Մի փոքր ուղում մտցնեմ ձեր հարցի մեջ։ Տեսեք, դուք ասեցիք, մահանում են ուղեկցող հիվանդություններից եւ շատ քիչ տոկոսը կորոնավիրուսային վարակից։ Տեստեյության վիճակագրությունը պաշտոնական է։ Այսօր մենք չունենք գետ 1 հաստատված դեպք, որ մենք կարող ենք գիտելիքահեն հայտարարություն անել, որ այս հիվանդը մահացել է կորոնավիրուսային վարակից։ Կորոնավիրուսային, այո, վարակը նաև ոչ միայն կորոնավիրուսային, սեզոնային գրիպը, շատ այլ վարակներ, նրանք խթան են հանդիսանում տարբեր հիվանդությունների սրացմանը, բարդացմանը, այսինքն ֆիքսվել եւ կենտրոնանալ, ասել, որ դա կորոնավիրուսային վարակի հետևանքով է, դա մեղմ ասած անհետետություն է, իսկ մասնագիտական տեսակետից անընդունելի է։ Այսօր, երբ որ մեր երբ որ մահացած բուժառուներին, այսպես ասած, հայտարարում են, որ նրանք կյանքից հեռացել են կորոնավիրուսային վարակի հետևանքով, դե հետը նաև շեշտում են, որ քրոնիկ հիվանդություններ եւ այլն, բայց այդ կորոնավիրուսը անպայման շեշտում են նրա համար, որ բնակչության վախը, ստրեսը պահեն շատ ստաբիլ մակարդակի վրա։ Դա ծրագրավորված մոտեցում է, որ երբեք չմոռանաք, որ կա կորոնավիրուս, այսինքն դրանից բխող բոլոր հետևանքներով, դիմակներ, սահմանափակումներ։ Դա ես ձեզ ասեմ, որ այդ ամենը կատարվում է եւ նաեւ բուժառուների դիերի հերձման արգելքը դա կատարվում է կոնկրետ նպատակով, առաջին հերթին, ինչպես ես նշեցի, բնակչությանը ստրեսի մեջ պահելու, վախեցած վիճակում պահելու, իսկ երկրորդը պարզապես իրական պատկերը կորոնավիրուսային վարակի հետ կապված Հայաստանում թաքցնելու համար։ Ես քանի անգամ իմ հանրային ելույթներում ընդգծել եմ, որ այդ խոսակցությունները բնակչության շրջանում, որ չկա կորոնավիրուսային վարակ, չեն համապատասխանում իրականությանը, կա վարակ, բայց այդ վարակի ազդեցությունը, համաճարակաբանական տվյալները եւ ընդհանրապես դրա իրավիճակը Հայաստանում մեղմ ասած շատ չափազանցված է, եթե չասեմ, որ բնակչությանը հրամցվում է ինչ-որ անհեթեթ տեղեկատվություն, եւ շատ մեր բուժառուների բարեկամներ, ես համոզված եմ, առ այսօր նրանք դեռ չգիտեն իրանց մոտիկը եւ իրանց բարեկամը ինչի պատճառով է, որն է եղել պատճառը իր կյանքից հեռանալու։ Իդեպ, պարոն Գրիգորյան, դուք անդրադարձաք նաեւ սեզոնային վարակներին։ Վերջերս ՍԱՀԿ-ն հանդես եկավ հայտարարությամբ, որտեղ նշվում էր, որ կորոնավիրուսը այնքան էլ վտանգավոր չի եւ համարժեք է նույն սեզոնային վարակին, մոտավորապես այդ միտն էր արտահայտում այդ հայտարարությամբ, բայց նախկինում այլ հայտարարությամբ էր հանդես գալիս ՍԱՀԿ-ն, այսինքն իրարամերժ հայտարարություններ են հնչում ՀԿ-ից, որի հետ կապված մեր տվյալ առողջապահության ոլորտի պատասխանատուները անընդհատ ֆիքսվում են ՀԿ, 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 հա, սա։ Դե գիտեք, ՀԿ-ն ինքը լինելով առողջապահության ոլորտի համաշխարհային առաջատար կազմակերպություն, ցավով եմ նշում իհարկե, այս վերջի 2 տարիներին շատ այդ կազմակերպության հեղինակությունը բավականին իջավ այդ նման հայտարարությունների եւ այս կորոնավիրուսային վարակի հետ կապված, մասնավորապես երբ որ մասնագետները, իսկ դա լուրջ կազմակերպություն է, որտեղ աշխատում են լուրջ մասնագետներ, ինչ-ինչ օբյեկտիվ կամ սուբյեկտիվ պատճառներից ելնելով ստիպված էին հանրային տիրույթում, իսկ այդ կազմակերպության խորհուրդներին, ըստ երևույթին, հետևում է ամբողջ աշխարհը,
ամեն իրարամերժ հայտարարություններ, եւ դա բավականին սուր էր ընդունվում թե մասնագիտական ուղակների կողմից, որոնք շատ դեպքերում նկատում էին, որ հայտարարությունները, որ անում է ԱՀԿ-ն, ինչ-որ մի նպատակ են հետապնդում, եւ այնքան էլ, այսպես ասենք, մասնագիտորեն հիմնավորված չեն, գիտելիքա հենչ են։ Ես չեմ ցանկանա այլ բառով նկարագրել դրանք, որտեղ հույս ունեմ, որ մոտակա ապագայում եւ ՄԱԿ-ը եւ ԱՀԿ-ն կվերանային իրենք, կվերանային այդ կազմակերպության գործելու քաղաքականությունը, հաշվի առնելով սխալները, եւ կշտկեն այն։ Ինչ վերաբերում է մեր առողջապահության նախարարության ղեկավարությանը, մասնավորապես առողջապահության նախարարի պաշտոնը զբաղեցնող անձին, գիտեք, այդ ես քանի անգամ ասել եմ, ինձ տհաճ է մեկնաբանել այդ տիպի էակների արտահայտությունները, որովհետև իր հանրային արտահայտություններով նա արդեն իսկ ի ցույց է դրել, որ նա հերրու է ոչ միայն հայ մարդու, այ կամ բժիշկ որպես մասնագետ այդ կոչումից, այլ նաև շատ մտահոգիչ մարդկային որակներ ենք նկատել մենք իր հանրային ելույթներից ելնելով, որոնք ես գտնում եմ, որ դրանք ոչ միայն վայել չեն մարդու բժիշկի, այլ նաև դրանք ակնհայտ վտանգ են ներկայացնում մեր հանրության առողջության համար։ Դրանք շատ վտանգավոր արտահայտություններ են, շատ վտանգավոր մտքեր են, միտումներ են, եւ եթե մենք հաշվի առնենք, որ այդ էակը զբաղեցնում է այսօր առողջապահության նախարարի պաշտոնը, մեր ժողովուրդը շատ մտածելու եւ մտահոգվելու կարիք ունի։ Ես չեմ խոսում խմբավորման մասին, որովհետեւ թե ինքը, թե գիտության եւ կրթության նախարարի պաշտոնը զբաղեցնողը մի թմի անդամներ են, իսկ ես կտրականապես իմ մոտ կա համոզմունք, որ հնարավոր չէ մի թմում լինեն հայրենադավ եւ հայրենասեր մարդիկ եւ երկար ժամանակ աշխատեն մեկ քաղաքական թմում։ Դա ես ասում եմ ի պատասխան այն բոլոր մեր պարտիշտ քաղաքացիների պնդումներին, որ այ որոշ անդամներ նրանք լավն են, նրանք հայրենասեր են, ոչ, հնարավոր չէ քաղաքական թմում լինեն հայրենադավ եւ հայրենասեր մարդիկ նույն քաղաքական թմում։ Պարոն Գրիգորյան, ի դեպ առողջապահության նախարարը կառավարության նիստերի ժամանակ, վերջին նիստի ժամանակ, այսօր էլ նիստ է կայանում, այս պահին նշում է, որ հիվանդանոցները քիչ-քիչ թեթևանում են, հա, կորոնավիրուսով վարակվածները արդեն դուրս են գրվում, բայց իրավունք հերթահազանգ էր ստացել կոնկրետ քաղաքացիներից, որ մարդկանց մոտ 14 օրը անցել է, հա, հիվանդության, կրկին տեստավորել են եւ դրական տեստի արդյունքով ասում են, որ դուրս գրվեք, որովհետև նախարարը ասել է, որ եթե ասիմպտոմ եք արդեն տանում, դուք, մենք ձեզ այլևս բուժելու խնդիր չունենք, այսինքն խոսքը վերաբերում է արվեստաբանության ինստիտուտում պարկած հիվանդներին, այ սա ինչով եք պայմանավորում, սա ինչ նպատակ ունի, այսինքն վարակագրին ասում են դուրս արի ու գնա քո շրջապատի հետ շփվի։ Ի սկզբանե ես, երբ որ այս տեստավորման հարցը ի հայտ եկավ, երբ որ ասեցին տեստեր են բերել եւ այլն, իմ մասնագիտական գիտելիքները թույլ են ինձ տալիս եզրակացություն անել, որ այդ բոլոր տեստերի հետ կապված այս գործողությունները պարզապես բիզնես պրոյեկտ էին, այսինքն եթե հաշվի առնենք այն կարճ ժամանակահատվածը, որի ընթացքում մշակվեցին այդ տեստերը, բերվեցին Հայաստան, սկսեցին կիրառվել, դա հակասում է բոլոր միջազգային ստանդարտների, դիագնոստիկ, այսինքն ախտորոշիչ տեստերի մշակման, դրանց ստանդարտիզացման, դրանց հաստատման, հա, եւ մենք արդեն իսկ ունենք տվյալներ, որ շատ մեծ տոկոս այդ տեստերից պատասխանները կարող են լինել կեղծ բացասական կամ կեղծ դրական։ Ըստ երևույթին առողջապահության նախարարի աթոռը զբաղեցնողը այդ ամենի մասին կամ տեղեկացված էր, կամ ինքը շատ լավ գիտեր դրա մասին, պարզապես ինչպես եւ մի շարք այլ ոլորտներում, եւ նաեւ ասեմ ձեզ, որ նա հարաբարակայինորեն համարում է, որ բժշկությունը դա բիզնես է։
Եվ նա իրականացրեց իր մտերիմների այդ ըստ երևույթի բիզնես պրոյեկտ։ Այլ բան է, որ նրա, չասեմ հոգևոր հայրը, այսպես, հա, միգուցե իր աստվածն է, Բիլ Գեյթսը, որը հայտարարեց, որ տեստերը դա խեղկատակություն է։ Ինձ թվում է այդ հայտարարությունը նրան դրթեց այ վերանայել իր վերաբերմունքը իր բիզնեսին, մի քիչ թուլացնել միգուցե, որովհետև դու գիտեք, որ մեր քաղաքացիները գումար են մուծում, երբ որ գնում են տեստավորման, բայց այդ տեստերի զգայողականությունը և պատասխանների արժանահավատ լինելը, վստահելիությունը մեծ կասկածի տակ է առ այսօր։ Դրա համար ես գտնում եմ, որ այն ինչ որ նրանք անում են, պարզապես ելնելով որոշակի քաղաքական նկարտումներից, որոշակի քաղաքական իրենց խմբավորման որոշումներից, կամ միգուցե նաև ֆինանսական խնդիրներից նրանք որոշել են, որ արդեն իսկ դա վտանգավոր չէ, ու դա իմիջիալոց հակասում է այն ձեր այն մտահոգությանը, չակերթավոր, որը հայտնել է գիտության և կրթության նախարարի պաշտոնը զբաղեցնողը, որը չի կարող ոչ մի բան հայտնել առանց խորհրդակցելու առողջապահության նախարարի պաշտոնը զբաղեցնողի հետ։ Դա արդեն իսկ հակասում է երեխաներին դիմակներ հագցնել, որ նրանք կարող է ինֆեկցիա տարածեն։ Եթե դուք ուղարկում եք դրական հակազդած բուժառուին, դուք իրեն ուղարկում եք տուն, ինչու՞ն է իմաստը երեխաներին, այսպես կապենք, հա, դիմակ հագցնելու։ Ուծ է իմաստը այն է, որ նրանք նախապես արդեն իսկ կանխատեսում են, որ կորոնավիրուսի երկրորդ ալիք է գալու, այ նման մարդիկ պատրաստեն, որովհետև նրա համար, որ կանխատեսել, կանխատեսումը դա մասնագիտական եզրույթ է, այլ մենք պետք է հստակ տարանջատենք, կանխատեսվում է դա, թե ուղղակի կանխատեսվում է այդպիսի սցենար, որը հետագայում պետք է օգտագործվի, մենք պետք է մեր բնակչությանը տեղեկացնենք, որ կանխատեսվում է, թե սցենար է, ըստ իս դա սցենար է, որը ի սկզբանե խմբավորումը քննարկել է, որ դա, գիտեք ոնց, այս հայրենադավ խմբավորումը շատ մաքսիմալ իրենց համար, իհարկե, մաքսիմալ օգուտով օգտագործեցին այս նոր կորոնավիրուսային վարակի տարածումը Հայաստանում, որը արդեն իսկ արժեցավ մարդկանց հազարից ավել կյանքեր, մենք կորցրեցինք, որի համար ինձ թվում է և առողջապահության ոլորտի որոշ պատասխանատուներ և քաղաքական ղեկավարությունը երկրի այսօրվա դժբախտաբար, նրանք պատասխան են տալու, բայց այլ բան է, որ նրանք առ այսօր շարունակում են այս արհավիրքը, այս վտանգը օգտագործել սեփական, անձնական կամ խմբակային շահերի համար։ Պարոն Գրիգորյան, ովքեր են պատասխանատու մահացած մեր հայրենակիցների համար կորոնավիրուսի արդյունքում, չնայած ինչպես դուք նշեցիք, այդպես էլ դեռ հայտնի չէ հստակ, հա, կորոնավիրուսի արդյունքում են մահացել թե սուր շնչառական հիվանդության, թե այլ, հա, ուղեկցվող հիվանդությունների սրացման արդյունքում։ Գիտեք, ձեր հարցը ունի մի քանի ենթահարց և այդ նրա համար, որ թիվ մեկ պատասխանատու ես չեմ համաձայնվի իմ շատ կոլեգաների հետ, որոնք ասում են, որ թիվ մեկ պատասխանատուն դա այս Հայաստանում իշխանությունը բռնազավթած խմբավորումն է, որովհետև մենք այսօր նրա համար, որ մենք հասկանանք, ով է կոնկրետ պատասխանատու, այս ամենին պետք է քրեա իրավական գնահատական տրվի և անաչառ քրեա իրավական գնահատական, որպեսզի մենք հասկանանք այ ինչն է, որովհետև որոշումներ ընդունել շատ դյուրին կլիներ ասել, որ քաղաքական համար մեկ պատասխանատուն, ասենք, Նիկոլ Փաշինյանն է օրինակ, բայց մենք պետք է նաև հաշվի առնենք, որ գուցե Արսեն Թորոսյանը, Նիկոլ Փաշինյանը անկախ նրա որակներից, մարդկային կամ հայկական, հակահայկական և այլը, նա մասնագետ չէ, այսինքն նա չի կարող որոշում կայացնել
առանց լսելու մասնագիտական որոշակի կարծիք, իսկ թե այդ կարծիքը ինչ ձևով է հարամցնվում, շատ հնարավոր է նա լսի մասնագիտական կարծիք եւ ես կարող եմ կռահել, որ նա պահանջի, որ այդ մասնագիտական կարծիքը ժողովրդին մի այլ ձև հրամցվի, ինչպես դա տեղի ունեցավ, որ նա հիշում եք, երբ որ Նորքի հիվանդանոցի արդեն իսկ նախկին տնորենը իր ասուլիսի ժամանակ տեղեկացրեց, որ փետրվարից նրանք աշխատում են եւ Նիկոլ Փաշինյանը փորձեց շտկել, քանի որ նրանք բացահայտ ստել էին ժողովրդին, նա փորձեց ստել եւ ըստ երևույթին այդ տնորենը չկարողացավ այդ իր ասածը մարսել, հա, ժողովրդի լեզվով ասած, դրա համար հրաժեշտ տվեց պաշտոնին, չնայած ինձ թվում է այնտեղ այլ հարցեր կան շատ խորը, բայց ես կարող եմ ասել, որ պատասխանատվության տեսակետից պաշտոնյաների շարավիղը բավականին լայն է, սկսված հիվանդությունների վերահսկողության եւ կանխարգելման ազգային կենտրոնի պաշտոնյաներից եւ վերջացրած կառավարության եւ ազգային ժողովի մեծամասնության որոշ ներկայացուցիչներով, հա։ Պան Գրիգորյան, ամփոփելով կորոնավիրուսի թեման, ցանկանայի մեկ թեմայի եւս առադառնանք, մեկ հարցի եւս առադառնանք։ Մանկահասակների շրջանում նաեւ Արսեն Թորոսյանը հայտարարեց որ ժամանակ առաջ, որ Կավասակի հիվանդություն կա Հայաստանում տարածված եւ ունեցանք նաեւ մեկ դեպք, այդ մասին ընդհանրապես մի անգամ հայտարարություն եղավ եւ վերջ։ Առհասարակ ինչ հիվանդության մասին է տեղյակ եք, ինչ ասել է Կավասակի, որովհետեւ այդ դրոցը սկսվում է եւ դուք իրավացի օրը նշեցիք, եթե կորոնավիրուսը այդքան էլ վտանգ չի ներկայացնում մեր փոքրիկների համար, մեր դրոցը հասակ երեխաների համար, սակայն Կավասակի հիվանդության հետ կապված նոքները շարունակում են իրենց մտահոգությունները հայտնել, հաշվի առնելով, որ այդպես էլ այդ հիվանդության մասին որևէ մեկը չխոսեց, չմանրամասնեց, ինչ է պետք անել, ինչից է դա ի հայտ գալիս, այ ձեր գնահատականը, ձեր վերլուծությունը, առհասարակ Կավասակի հիվանդ, ինչ ասել է Կավասակի հիվանդություն եւ ովքեր են թիրախային խմբում այս հիվանդության։ Գիտեք, ես այս թեմայով ես մի անգամ հարցազրույց տվել եմ ռուսական առաջատար ԶԼՄ-ներից մեկին։ Այդ տեսեք, ես ունեմ իմ անձնական հարցիկ։ Հա, ես թե որտեղ նրանք էին հետաքրքրված այդ հայտարարությունից հետո։ Ես ունեմ իմ անձնական կարծիքը, եթե մենք հետագծենք, թե երբ եղավ այդ հայտարարությունը, մենք կտեսնենք, որ այդ հայտարարությունը եղավ ընդամենը մի քանի օր անց ԱՀԿ-ի հայտարարությունից հետո, որ կորոնավիրուսային վարակը մի շարք դեպքերում նաև հայտնաբերվել է Կավասակի հիվանդություն։ Այսինքն, այստեղ մենք նորից գործ ունենք շողոքորթություն, ասեմ, քծնանք, ասեմ, մասնագիտական, թե ինչ, բայց այ հայտարարեցին, որ կա Կավասակի հիվանդություն Հայաստանում երկու դեպք, երկու մանկիկի մոտ, բայց լսեք, Կավասակի հիվանդությունը դերևս հայ աշխարհում ամենաքիչ ուսումնասիրված հիվանդություններից է, հիմնականում դա շատ քիչ տվյալներ կան այդ հիվանդության առաջացման, այսինքն էթիոլոգիայի մասին, գրեթե չկան տվյալներ, ինքը էթիոլոգիան դեռևս ուսումնասիրված չէ բավարար։ Ճապոնիայից է սկսվել, բայց հիմա Միացյալ Նահանգներում է, հազարավոր դեպքեր կան Եվրոպայում է հանդիպում, բայց այդ հիվանդությունը կարելի է ասել ինքը հազվադեպ հիվանդություն է, նա շատ տարածված չէ։ Հայաստանում երբեք չէր հանդիպել այդ հիվանդությունը եւ այդ հայտարարությունը, որ այ Կավասակի սինդրոմով երեխաներ կան, ինձ ուղղակի շատ հետաքրքիր է, ինչի հիման վրա են ախտորոշումը կատարել։ Եթե դա կլինիկական նշանների համակցությունն է, դա բավարար չէ նման հայտարարություն անելու համար եւ այսպիսի, այսպես ասած, լարվածություն ստեղծել մեր ծնողների մոտ, հա, ու այլ ժամանակ, եթե դուք հետևեք, նրանք հետևողականորեն թաքցնում են հիվանդությունների դեպքերը, օրինակ տեսեք,
նույն հիվանդությունների վերահսկողության եւ կանխարգելման ազգային կենտրոնի վերջին հաշվետվությունը թողարկվել է այն էլ բազմաթիվ հիշեցումներից հետո, այդ թվում իմ կողմից, որի նրանք չեն թողարկում հիվանդությունների վիճակագրությունը, նախորդ տարվա հոկտեմբերի 2019 թվականի հոկտեմբերի նրանք վերջին անգամ հրապարակել այդ զեկույցը, արդեն ուրեմն մենք կարող ենք հաշվել, որ քանի մոտ, չէ, շուրջ 1 տարի չէ, բայց 6 ամսից ավել այդ վիճակագրությունը չի հրապարակվում, հրապարակվում են ինչ-որ, այսինքն ընդհանուր վիճակագրական տվյալներ, այնինչ վերահսկողության և կանխարգելման ազգային կենտրոնը պարտավոր է պարզապես այդ հիվանդությունները հրապարակել։ Իսկ այստեղ մենք հանկարծակի սենց արդեն 2 օրում ախտորոշեցին կավասակի սինդրոմ, ասեմ ձեզ, դա վիրուսային հիվանդություն է, որը խորքային ազդեցություն ունի երեխաների սրտանոթային համակարգի վրա, ընդ որում մանկահասակ երեխաների, բայց ես երբեք չեմ հանդիպել այդ հիվանդությունը որևիցե մի երկրում, որտեղ ես աշխատել եմ, այսինքն ես չեմ տեսել, ես կարող եմ ասել, որ ես դա տեսել եմ, ասենք, նկարներով, տեսանյութերով եւ այլն, ես ինքս չեմ հանդիպել իմ կյանքում, բայց կարող եմ ասել, որ նման հայտարարություն անելու համար շատ, այսպես ասենք, շատ լուրջ հիմքեր են պետք, որովհետեւ այդ ցանը, այդ ի վերջո որտեղից է դա իհարկե գալիս, ինչի՞ց է։ Ես չեմ կարող ասել, բայց հաշվի առնելով, ես նաև չեմ կարող բացառել, ինձ ճիշտ հասկացեք, այսօր Հայաստանի Հանրապետության տարածքում գործում է 12 կենսաբանական լաբորատորիա, որոնք գործում են հուժգաղտնի ռեժիմում եւ ընդամենը շատ սահմանափակ թվով մարդիկ դիտեն, այո, թե ինչով են դրանք զբաղվում, ինչ է այնտեղ տեղի ունենում, ինչ է ներս մտնում, ինչ է դուրս գալի այդ լաբորատորիաներից, հասկանում եք։ Եվ դրա այդ իսկ պատճառով ես այսօր, նույնիսկ եթե Հայաստանում բռնկվի այնպեսի էկզոտիկ հիվանդություն, ինչպիսին է Մարբուրգի վիրուսի, Լասայի, Էբոլայի, ես չեմ զարմանա, որովհետև այսօր այդ լաբորատորիաները դե ֆակտո վերահսկողությունից դուրս են, նրանք վերահսկվում են ԱՄՆ-ի կողմից եւ մենք չգիտենք, մենք դանդաղեցրած ռումբ ունենք մեր երկրում, ընդ որում 12 ադրում բոլոր մարզերում, դրա համար ես չեմ զարմանա, եթե վաղը կամ այսօրը կավասակի չլինի, ասենք մի այլ էկզոտիկ վիրուս լինի, ես չեմ զարմանա։ Շնորհակալ եմ շատ, պարոն Գրիգորյան, մասնագիտական հետաքրքիր զրույցի համար։ Իսկ մենք հիշեցնենք, մեր տաղավարում էր մեկ առողջություն կոալիցիայի առաջնորդ միջազգային փորձագետ, համաճարակապան Գրիգոր Գրիգորյանը։